kanal gösteriyor. Ադրբեջանցի սոխակների ձայնն ու իրենց նյարդերը խնայելու համար խաղապահներն անցել են պատասխան երգացանկին։ Ռուսների միացրած Ջեքսոնյան երաժշտության տակ Բաքվի էկոլոգներն արթնացել են պլպլացրել Շուշի քարինտակ ճանապարհը։ С каждым днём число активистов здесь увеличивается. Ամենօր բնապահպան ակտիվիստների թիվն այստեղ ավելանում է, իսկ նրանց համար ապահովված են ամենակարևոր պայմանները։ Տեսնում ենք կադրում, որ ձմեռային հատուկ վրաններ են տեղադրվել։ Самым необходимым. Արցախի ճանապարհը փակելու համար բոլոր ադրբեջանցները բնապահպան են դարձել։ Ադրբեջանի հանրային հեռուստատեսությունը հայտնում է, որ նոր ակտիվիստներ ու հատուկ ջոկատայիններ են ուղարկել հավաքի վայր։ Ըստ նույն աղբյուրի, ադրբեջանի ներքին զորքերի յարասաս ստորաբաժանումը ապահովում է ցուցարարների անվտանգությունը։ Они заявляют, что будут здесь стоять до конца. Նրանք պնդում են, որ կկանգնեն այստեղ մինչև վերջ, այնքան մինչև չկատարվեն իրենց պահանջները։ Ռուսաստանի պաշտպանության նախարությունն էլ հայտնում է, որ ճանապարհի բացման հարցով շարունակում են բանակցել հայկական եւ ադրբեջանական կողմերի հետ։ Ընդհանուր մենք աշխատում ենք, համախմբված ենք, հասկանում ենք, որ շատ անորոշ է իրավիճակը։ 6 օր Արցախը բլոկադայի ենթարկած ադրբեջանցները ռուսների մեքենաներին ճանապարհ տալուց հետո համառում են, թե ճանապարհը բաց է, ոչ մի շրջափակում էլ չկա։ Ռուսիա շինարարումներն ամ Ահա ռուսական բեռնատարները հումանիտար օգնություն են տանում։ Տեղեկություն կա, որ ադրբեջանցների կողմից այդքան շահարկվող բեռները նաև խաղապահների համար են։ Խաղապահներին անգամ բժշկական աջակցություն են ուզում ցուցաբերել ադրբեջանցի էկոլոգները, միայն թե իրենց թողնեն մտնել Արցախի հանքեր։ Մենք ձեզ միշտ լավ ենք վերաբերվել ու լավ ենք վերաբերվելու։ Կարևորն այն է, որ ձեր հոգում մի քիչ բարություն լինի մեր հանդեպ։ Արցախցիների համար սննդի դեղորայքի ճանապարհը փակած բնապահպանները խոցվել են քննարկումներից, թե իրենց ձեռքում անգամ թռչունը չի ապրում։ Յաշասին Ադրբեջան, Ղարաբաղ։ Թահիրա Մամեդովան, որը ադրբեջանա-իրաքյան մշակութային կապերի ընկերության նախագահն է, բայց հայտնի է աղավնի խեղտելով, մեկնաբանել է այդ դեպքը։ Ասել թե ինքը թռչունին աննշան սեղմել է, բայց աղավնին ոչ թե սատկել է, այլ հոգնել ընկել է գետնին։ Ակցիայի մասնակիցները խաղաղության խորհրդանիշին տարել են շտաբ թևի կոտրվածքով։ Աննա Հովանիսյան, Արմեն Ապրասյան, Հայլուր։